Laden. Բոլորին բարևի ախպերս, բոլորին բարևի համբունի, ինչ ասեմ։ Անպայման բարևի։ Ես առողջություն եմ ցանկանում միայն, ախպեր ջան, միայն առողջություն։ Ես եմ քեզ ախպերս, ես եմ քեզ հաջողություն գործերին։ Алло, спасибо. Аркадий, Аркадий хотел то хоса, и что я нале? Аркадий кетега? А и чара есть. Հակոբ Կոխյանն էլ է մեզ չես տանում, արա, արուսայի ցավը տարա։ Լևոն, алло. Հա, алло, արկոջա, привет, ցավը տանեմ։ Привет, ախպեր ջան։ Ո՞նց ախպեր, ցավը դի գաբաց, ցավը դի քեզ բանկը, հայ ախպեր ջան, ո՞նց եք։ Алло, արկոջա, հիմա դու յատ համբյուտերը դզի, որ իրար տենակ արա։ Հա, չէ, բան է, երեք է կա, ունեն կամպյուտեր, բայց ամեն օր գալիս են այդ կամպյուտերը առնում են, ձայնը բանը լրիվ փչացրել են լրակոտները։ Լուսինեին ասեցի, լսի, Լյովա ջան, չեն կարա փչացնեն, հետ իտենց որ հեշտ չի փչացնել։ Ձայնը բանը ասեց կինս, ձայնը բանը ասեց, առավոտից ինքն գալիս են, այդ մուլտիկը նայում, բան են անում, այդ չի փչացրած, այդ պրոստը հանգիստ տեղի, այդ կոմպյուտերի մոտ որ դու ելես, մենք էտի սրազու կսարկենք, ես միանգամից կնարա, վերջացած կես պետքա։ Արկադի ջան, ո՞նց ես, ախպերս, առողջությունը ո՞նց է։ Առողջությունը նորմալ է, պենսիայի վրա եմ, լսում ես, պենսիա եմ ստանում, 27,000 պենսիա եմ տալիս, լավ ենք բայց, 27,000, Արկադի 27,000, դոլար թե եվրո, 27,000 դրամ, Արա, ապսոս, արա, լավ էր, թիմ էր, արա, կողքը միատ ջերվում էր, չանա տարի, արկով։ Բայց ապահովել եմ, որոշ շապուվ կյանքս ապահովել եմ, լևոն։ Այսինքն, այդ ինչ է նշանակում, կայցակիշ ջրեղեղից, դրանցից ես ապահովագրվել։ Չէ, Արկադիյան, մենք բոլորը պետք է լավ ապրենք, իսկականից եմ ասում, հեչ կապ չունի, թե ինչ են կարե, ինչ են կարե, հարցը դրան չի, բայց մեծ բան են կարե, պետք է ապրենք, ցավտանան, իրանք, ամոթ իրանք, որ իրանք դեսը պենց լավ չեն նայում, նա մեծ բան։ Արա մենք չենք ապրում, արա գոյություն ենք պաշտպանում, արա ինչ ապրենք, գիտեք ինչ անենք, արա ֆուտբոլիստները գիտես ինչ կան են ստանում ստեր, իշկան, արա Յուրա Մովսիսյանը ստանում է 2 միլիոն, չէ գիտեք, բոլորը որ վշտի գախաղում են, միլիոնից պակաս չկա, տարեկան։ Այ, ներ, գլուխը, ներ, գլուխը, հետի ինչ, դրամ թե ինչ էլի, էլի արդ։ Արա, դոլար, ֆուտբոլիստերի դոլար է ստան։ Հիմա ֆուտբոլիստերի որը ներ, լսում ես, ուրեմ է կյանքը ապահովածա։ Կյանքը Բայց դուք ինչի՞ չգնացիք այդ ճանապարով, այդ դպրոցը ավարտեիք, դառնայիք ֆուտբոլիստ, որ դուք էլ այդ ստանայիք, ինչի՞ է։ Լավ է։ Հիմա դպրոցը հանգ է։ Ստեփան ջան, ես ձեր ես առնում, ամեսի։ Երա ինքն ասում, ասում, միլիոն են ստանում հիմա, ասում, ինչի՞ կիսան Մեր ժամանա իմա պտիկ ֆուտբոլ խաղան, իմա որ խաղայինք, իմա լոնդոնում, ստանում են, շապատական են ստանում, 60,000, 80,000, 100,000, շապատական. Դրան ստեղնա, թոտը ստանանը տնց վարին։ Ոչ զոնատ, ֆունտը, 60,000 դրամ են ստանում, չէ շապատական։ Հրա մարդկա, 200,000 շապատական ստանում է։ 200,000 դրամ շապատական, այդ կեզ անում է։ Դրամ չի, դոլար, էլ բանը։ Սա խառնեցի գիրար, այ Արկադի, դոլար, դրամ, ֆունտա լոնդոնում արա, լոնդոնում ֆունտա։ Լոնդոնում ֆունտա, այո,
ჯერ მო დოლარა მე ჩიგიდენ მე ვორდე ვოშ დოლარა დოლარ ამერიკა ვორდე მე ვორდე მე ჩიგიდენ პოტი ევრო ევრო სანად მე დოლარენ სტანო ევრო ისპანე დამა ზედმოს ბანკოვი ჩურული ეთმეს ხოსუმეს ასმეს იმ 27000 ორ გრაცა სტანუმ ემ დუ სტანუმ ეს ჯე არა ეტი დოლარ გრეკ კოხკა გამ ფუნტ გრეკ ამერ გრედობ ჩი მე კანგელე ბოს აიასტანუ მე აიასტანუ სტალის ეს ბანკი რინ ეთ ინკა გრუბა დოლარ ფუნტ გამ ევრო კოხკა ხამე კინჩე გეთი დასავორა კარა ema ema turistia ne bekian ka pole alo shano je yotanasu pota yotanasu pota bravo bravo klubi er kutari ceto yotanasu na no meni patin shano yotanasu alo zermot futboli klubne chkan vet vor asmates kan che klub ka futboli klubne არა ფუტბოლი კლუბ ჩკა ძერ მოთა აი ჰაიასტანუ ერევანუ კლუბ ა უცანცკა უცანც უთა დახბეჯან ეთ კლუბნერი კოხკა ვარ დუ კლუბლი ცანეკ გიდეკის გორც კლი ვორ ვორ პარბა კლუბ დუ კლუბლი სტეფანე მეზი ძერარ მაგრამ აი ეს დანე მეზი შეგანო მაგრამ აი ფოტო გავაკუნე ეს სტეი ფორსნე მასის და კლუბლიგი გოლდენ არის ჩე ოქსნარდუ ლოს ანჯელოსუ ატანუნა და ჯეპე სანუ მაფკუმენ სანუ მაფკუმენ ტარინ ირეკანკან ბერკერ სტანუ იმა ირა კლუბუნე არა კოხი კლუბლიგ სანე კარა ну залечен. Ничало селоминка. А зато зато мне а я стану мне. Тут же американец мне. Бац эти чейс вас мет зенка поти чокта гордзейк меж демара. Бек лав марка. Ничало каркадиджан. Тесар исто ана хехчацап. იჯანე გარკან დევა ბაიჯანე დევა დევა აა ხოჯან გარკანს გარკანს გელო კარე აა ვონდე ლაფოჯან ვონდე ლეგჯან ლეგჯან ლავეკ შეცავთანე გალოპელენ შეცავთანე აა არო არო შენ გურემე ლავენ ჯედი იმა არა ლავა ამენა კარევორ ფანა ამენა კარევორ არკადიჯან ამენა კარევორ მანავანთმი მე კეთი იმა იმა მოდი მე აროხშუნა ლავლინი ვორ მე წარვანა გონე მე თორნები გონე თორნები პასაგეთეს მე გასკანუ მე ერთან ბან მე კიდე აროხშული გახდეთ კანი კანი ვორ ტექნიკენა ხორა ბანკუჩუნანე თორნები ერთ წორნები ეთე ლუფტურ არა ერთ გარაცი ესე ამასა დრამალე გასუმ დრამალე გასუმ აროხშული დრამალე გასუმ აროხშული არკო თორ უნეს აპერ თორ აიო უნე უნე კანია კანია დახტები მია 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 აი ჯორჯი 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 და სამბალუჩუნა ანუ მარმას ეს ეს ჯორჯი და ჯორჯი კიდე შენ ჩასო ასმა ბავოს პდი პაინ გე თორნერი ნას ვა ასე ზუგი პაინ ბავმე კენძეს ეთე ეთე უზბასე ვოტორი კაპაო პაუმე ძე ასე აიო მე მე პაუმე ტიტერ ხოსვა ასგანმე ესმასე ინჩალე არა პაუმე გარმენდა ბუსა არმენდა უგი მომდი ა მე ტერა გარმენდა დიესტესა ნევო ა ჰარკოჯან ورا بنك ا كيريا جورا استيريس بانكانين تمتنين كيريار كتينان ها كيريار كتينان خوسان نايكو ورا خوسورا ايرغار خوسميك شات فوخچغا انگي چه چه يس يسم زانگي انسنيغي بانيديا ساركاديكان انارماتيس هلا هلا سنيدا يسم هلا تسلا هلا ايدنچكا اركوجار بك بك მეც სამი წარი ასწერენք, ისწერენ ես ამ ფოხს. განგელეს, განგელეს ამ ფოხი ბაზარზე, მეც გასწორდი ფოხს.
Չէ, ասում եմ, բողի բա։ Չէ, մի մտածի, մի մտածի, արգայդա, մի մտածի, դու է թե անգիստեր։ Ամենից նորմալը Ամերիկա։ Ես էլ փորձեմ։ Լևոն։ Հա, լևոն։ Ուրեմն ես ինձ հասկացա, որ կարամ Զանգտան, չէ, այստեղ լավա։ Մոտավորապես 1000 դրամով որ Զանգտան, 1200 դոլարով, կարակ մի 3 ժամ խոսանք։ Ասացի, քո համար շատ պատմեցիք, ասում եմ, կուբոկ ենք վերցրել, կուբոկ ենք չեմպիոն ենք դարել, ասում ի՞նչ են տվել ձեզ, ասացի, ասացի տվել են ավտոն, բայց կարևոր մարդուն ավտոն սկզբից չտվեցին, ասում, որ ինձ պատ գոր ավտոն, թող հիմա ունի կստանա, Աբրամյան, հետո դուք ստանաս, որ այդ հանգաստան չկա։ Այդ էր պատում է, մեր ասում եմ բարը, դերով էր պատ գոլախ չէ, արա դերոս էր էտ խաղի, ասում եմ, իրան ասեցի, գիտես Լևոն ջան, դու հետո ավտոք ստանաս, ես Լևոնը ասեց, արա բա ժողովուրդը ինչ պետք է ասի, ասեցի, ասեմ արա այդ բանը ասեց, բա ճիշտ ասեմ արա, բարդ էր պատ գոլխը պիջան իրան ավտո չտանաս։ Բայ ոչ էլ ինչում է դարձո, բրավո, բրավո, ապենջան, բրավո։ Պատում է, բայ ասում է, այդ չորս հինգով կում ավտո տվին, վիտուշի խաղացոյ, բայց կարևոր է խավին, մարդում ավտո ասությին հետո գտանք, այդ ոչ կտի, Լևոնը ասում շատ լավ ասեց, ասում ժորդի ինչ պտասի, լավ, ես չեմ ստանդած։ Մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, մի հատ հարց տամ էլի, Լով ջան, ուրեմը դու ավտոյի տակ չես ընգե։ Արա ավտոներ մեր փողը է տարված, եսի գիտեք որից է, ուրեմը ավտոյի տակ չես ընգե, գարսևան։ Ասում է, նյետ էլի, ասում է, ավտո չեմ ստացե, վայ քու անխիր ճարա, վեք է 40 տարի, որ դու ավտո ես ստացե, շիգուլի, իսկ չես տոն տմի, 40 տարի, ժողովուրդը գիտի, որ իսկ չես տոն տմեցի, իշտով է, ասեցի տոնը ձրի տմի, այո, վայ չունեմ ասորը, բայց ավտոն մետ հով առա, դեպ ճիշտ էլ արել են, այդ ավտոն արա, փորձանքի բուլ է, ես տեզի ասել, փորձանք է, փորձանք է, Հիշտոյանի լավա չեն տվե, թե չվես իր ես պատին էր խպելու, եմ պատին էր խպելու, բայց Լևոն, այդ ավտոն ես չեմ հիշում, դու ավտո չքշեցիր բայց այդ 24-ը, ծախեցիր, ես չքշեցի, հա, ես չքշեցիր, ես գիտես ինչ է, ակյանիս ես ծուտ եմ ասում, մի ռոպ է լսեք էլի, ես ենքան բատ էի զգում, որոդև հիշում ես եք տարի բոլորին էլ բտի հասներ, 15-16 հոգու էլ բտի հասներ, բանը, 24-ները, հիշում ես հետ վալյանտը, որ մինիստրների սովետը բոլորին հասկացնելու էր մեկենա, բայց հինգատ, որ մեկենա ստացա, ես անարմար էի զգում, որոդև իմ ընկերը չի ստացել, մյուս ընկերներս չեն ստացել, ոչ մեկը, ես ինչ ծակտով էդ մեկինան շեի գայի հասնեի բան էլ, իսկական եմ ասում, Արկադի, թե մի հատ ավելնոր սուտ կամ տեքսավոր բան եմ ասում, ինչ ուզում ես ասա։ Հետո բան է։ Բայց որ ծախին փողը ձեմը դրիս, դեն տարես իմ բարձիս։ Չէ դե, ուզեի չուտեմ իմ ծախին, շուկայում ամեր չէ, շուկայում ամեր չէ, լովա մի ռոպե հատեց ինչ հարցա տալի իսոր, այդ որ դու տղեքին ասմատենց հարգում է իր, որ մինակ դու բտի ստանա իր իրակ չէ, որ ծախիր խիչը բաժանիք,
Հիմա Իրան եմ հարցնում, Իսոյին։ Ես եթե իմանայի ազնվությամբ եմ ասում, որը մեկ ինչ-որ տարիք ուներ հետ բաների հետ կապված, ես կվճար բան կանեի, կտայի, հասը դրանում չէ։ Լավ, հիմա լսի, ինչ եմ ասում։ Հեսա դուք պատասխանը կստանաս, հետ կու երկու ախտուները խնեցին Հայաստանում։ Քու ձեռից իսո, երկու ավտոները բերել է իր Մասկայից, որ պետք է վայելես, միչև խլելը խիչը ծախեցիր բաժաներ Սուրբ Սարգսի առաջի Մասկաները։ Ապեր, հետի կատես Սովետի վաղց է, հետի Սովետի վաղց է, հետի արդեն անկախ Հայաստանի վաղց է։ Հետ եմ ասում, անկախ Հայաստանի վաղց է, ազատության մեջ էր, չոք տվար այդ ազատությունից, Մուրացկանները ծով, հասկացա՞ր, դու բեկալար մուֆտա տվեց իր խլողներին, հետ ինչ, ո՞նց հասկանան։ Ապեր, մուֆտա չէ, ապեր, բայց ինձ դադե ինը ուրեմն գծի վրա լսում ա, մենք 4 հոգով ենք, դու մեզ չես տեսնում, մենք քեզ լսում ենք 4 հոգով, Իսրայել Հակոբ Կոսյաննա, հասկացա՞ր, ինքը կապարնի հարցերը տալի, ասմա փողը ծախեցիր, խիչը բաժնեցիր, ես էլ ասեցի քու ավտոները, որ խլեցին անկախության առաջի տարիների, միշերը խիչը ծախեցիր, բաժանեի մատաղի ձևով այս ժողովրդին, որը կարիք ուներ, հետո գիտես ինչ եղավ, այդ քու ավտոների, որ խլեցին քեզնից, դադախազը բանը քննչական օրգանները, հետո էդի ծախեցին շուկայում ու դրեցին բիզնեսների մեջ, օլիգարխ դարձան, դու պատկերացրա ինչ հանցագործություն ես կատարել իսո, որ էդի աղքատների ժամանակին չբաժնիր, 100%, ուրեմն ասում եմ արա, ես կազես լավուտարնի խաղը իշեցին, ասում արես լևոնը համահանեց արա, հետ սատ պտի խպին վրատարի խապում էր, բան էր անում, չես իշում, որ ասում եմ արա լևոն արես իչը սարում, ասում եմ արա, արը ընդեր շատ դժվար կրնի։ Արա հիշում եք այդ խաղը, պենալներով կրվակ չէ, թե չեմ սխալվում։ Այո, պենալներով տարվեցին։ Ես վերջերոպեին դեմ, դրսում վերջերոպեին, արես լևոն աչից, որ բացվել է, ես էր ուզմեր իրա կեզ պաստայի, լևոն, ընդակը տրա, գնած վրատարի մոտ արա, գնած վրատարի վերջերոպեին, արես չիքես չտենա էր խպեին գոլին արա։ Հապեր չմտներ, հետ վաղտ իչ պտի ասեիր, դրաբար պասատ ապետ եմ։ Արկադի, այդ մոմենտը մինչև հիմա աշտիս առաշնը գիտես, որ դու դուս եք աշտ։ Սախ կողմից, ես աշտ կողմից եք ա, իսկականից եմ ասում, մեն մենակ դուս եք ա ես ասի արկածիկը հիմա ինձ կտավ ու կպենք, էլի, մեր չէ, ես պատեկ մոմենտը չեմ ընկացե, որ սրեսկա գնած կու որդիցը, հասկանում է։ Սրեսկա եղավ, թումբեն թպին կպավ, ես էլ կեզ է պաստար, էլի։ Ես դրամար չեմ ասում, ես չնգատեցի, որ սրեսկա եղավ գնդ լավ կներ ես չլսեի չտենայի, չէ կեզ պաշեի տա, որ չտենայի։ Ավելի լավ կներ արկոճան, արկոճան դու խպեի, դու խպեի, լավ կներ արկոճան։ Հիմա ստացվեց էրի, ես ասում եմ ստացվեց, գիտես պաճարովա, պաճարը։ Հում պաճարը այդ խայնով է, ասա, սխավ, սխավ։ Մեր տղեկն էին, որոնք որ հրաժարվեցին 11 մետրանոցներից։
Լևոն Արությունի շարի դու մարդի չեք ասեց, չէ, թե չէ, ես առաջին չեմ ուզում, միայն երկրորդ, միայն երկրորդ, հա, թե չէ, համեստագույն մարդ հայղ է ուրեմն, երկրորդ նա ուզում. Չէ, մեղավորը, մեղավորը, կեգիյաններ, Հուլյանոց մտան, գազանավարի տեսանք, բանը, սարսարան կա, սարսարանի մեջ ինչ ասես կա, իկրա, լսանք, լավ, չերանք, մեջել իմա, վերջ խոխարը, թանը վերջասել ա, թանը վերջասել արդեն, իմա ավտոբուսը մեզի չի թողում, որ գնանք, ավտոբուսը, Ստեփան, դուք ես կան ասում է պարտք եք, ես պտի վճարեք նոր գնակ, նոր զանգել են կազես լատերնին, դե իրանք որ կրել էին, հետը կրած չլ էին, հետ թող անպանման գվերտ էին, որ կրել էին, ասի լավ թողիք թողետանին։ Այդ տարի մենք կարային կարկադի, չիշտ եմ ասում թե չէ, այդ տարի մենք կարային ֆինալ դուրս գային, կարծում եմ։ Հա, չիշտ է, ես ոչ է, եվ ընդունում են, ընդունում են, սխալ էի, պտի 4-5 խպեինք իմ պատճարով իսկականից, արել էի բան էի խաղում, կատրոտ էի խաղում. Իշտ լատ տղեք եք, դուք չեք պատկերացնիարը, լուվանտես ինչ ասում, 40 տարից հետո ես մեղավոր եմ ասմա, որ էդի չեղավ բայց դու լով ապսոս չես տեսնում, որ ասում ես ես մեղավոր եմ, Արկածի դեմքը, Ալյոշ Աբրամյանի դեմքը, որ հիմա վրեն գրածա Սիլվիա Աբրամյան, թորնուհին սետապարեց, Ալյոշա չի գրած, դրա դեմքը միատ նայես, սենց ժպիտի մեջ ողողված արա, երջանկության մեջ։ Հատ է չէ է իմա ինչ սուտ խոսանք, ոտև է այդ տղեքս ամեն մեկս 16 տարեկանից իրարեք սուտբոն ենք խաղաց է, իզնան ազնության, ես Արկադիկա, Ալյոշը, Հովանը, Զանազանյան, ովոր մատիկ Նորայրը, Ձեմերջան, ովոր մի իրան, ովոր մատիկ Ֆուրմանը, ովոր մի, բոլորս այդ խաղաքից մեկից եկենենք արարատ, պատկերացնում ես, և իրարեք ենք սկսել, համ կլաս բեից ենք սկսել սատր լիգայից, և եկել ենք բարձել։ Համե Յունեսից։ Հա, մենք եկե հասել ենք ստեղ, Ստեպանջան, ես տարիքին, ապեն 60 անց մարդիկ ենք, ինչը, սուտ խոսանք, չէ, բոլորս են, ամեն մեկս գիտենք մեր եղունգից բռնած, մինչև մեր վերջի մազը, գլխի վերջ մազը, մեր տեսագրությունը, ինչի պետի մի ասին կան մենք սուտ խոսանք, ասենք չէ, բան, ես սենց արեցի մեր տարիք, ենք պարտ ու ես ինչ ունի։ Բայց դուք չեք պատկերացնում ձեր խոսակցությունը, հիմա որ խոսում եք,
ինչ արժի էլի ոսկի չի բրլյանտ այս ձեր խոսակցությունը։ Ահա, որովհետև ես կյանքում որ ամեն անգամ նստում եմ ինձ 25 տարի աստեղա միշտ իմ հիշողությանս մեջ է գալիս։ Նմանաբար որ տղեկին եմ տեսնում, օրինակ նորա իհարկե Արկադիի հաղորդումը չեմ տեսել, Ալյոշինը տեսա, այնքան բան ու դասի չեմ, որ նստում եմ մեկերոն կասեմ էլի Լևոնը քարացած ասեմ սուսեք, հա անդեղից ասեմ սուսեք, ես ուզում եմ լսեմ, սուս, այդ երեխեքինի կողմից եմ բղավում, երեխեքին կողում եմ այդ սենյակը, ասեմ դու կնապիտ ընդեղ խաղացեք, որ ես լսեմ, հա, դեր կարոտ է, էլի հիմա, չգիտեմ, տղեկը ընդեղ իրար ամեն օր տեսնում են, կարոտում են, դե չեն կարոտում, ես չեմ կարա ասեմ, բայց ես ստեղ մենք, ովքեր որ հեռու են, շատ շատ են կարոտում, այդքան բան։ Հիմա առաջիկայում ունես կարոտումը լինի, դուք ձեր ուց եւ ձեր հարաբերություններից այդ մաքուր պտխունց առ պտխունց պիտի համեմեք հայկական իրականությունը, որ տենան մարդիկ կանարա, որովհետեւ դու ասեցիր մենք մնացինք անտեր Գլեբովին, Հանին, Սարին, գնացինք Կայզերսլաուտերն, հիմա այս վիճակը, էլի վիճակը նույնն է, դուք պտի սես մի պտխունց ձեզնից վերցնեք, ասեք ժողովուրդ մեկ կանք, նայեք տեսեք ոնց ալում ընկերությունը, մարդը, աշխատանքը, Ստեպան ջան, այո, Ստեպան ջան, մի հատ բան ասեմ, էլի մի հատ բան ասեմ, իրանք էլ են նայում, բոլոր աշխարհի, Եվրոպայի, բան հիմա Հայաստանը նայում են, ես էլ եմ նայում ստեղ, դու տեսել ես, ես նայում եմ ու ասեմ, աչքերիցս ոնց որ արտասուք է գալիս, ամեն մի ակումբ խաղալուց, իրանց այդ ակումբի տարիների ընթացքի այդ տղեկը, թե թող հավաքականն լինի, թե իրանց ակումբը, այդ ֆուտբոլիստները նստած են այդ սկամերկեքին, ոնց որ պատվավոր հույս, մեր Հայաստանի հավաքականը դիտեմ ֆուտբոլ խաղած այն ժամանակ Հայաստանի հավաքականը հավատն էր, մենք էինք, հիմա դասեր են Հայաստանի հավաքականը, հասկացան, այն ժամանակ մենք էինք Հայաստանի հավաքականը, եւ ես չեմ տեսնում, որ մի հատ մեր տղեկից մեկին հրավիրեն, ընդեղ նստած լինի իրանց կողքը, դա իրանց են, ամոթ իրանց, որ իրանք չեն կանչում, հասկանում եմ, տղեկը վնաս չեն տա, այդ տղեկին մի հատ թիրիով տեսնելը ամբողջ Եվրոպայով ու աշխարհով մի ուրախություն կլինի ժողովրդի համար, իրենց համար էլ, այդքան բան։ Իշլավ բան ասեցել եմ պատկերացնել, բայց դու չես լսել այդ հաղորդումը, Լևոն, Ամերիկայի չես լսել, որ Ամերիկայի հաղորդում են արել, որ Արարատ 73-ը խանգարում է մեր հավաքականին։ Հա, լսել եմ, լսել եմ, ասում եմ, արա հերիք չի, Արարատ 73, Արարատ 73, լսում ես, ես լավ հիշում եմ։ Արա բայ լիգա չեմպիոնով են տանում, իրանք ինչ պետք է ասեն, արա մենք մեր մեղավոր ենք, հա մենք մեղավոր ենք, արա 71-ը փչացնեմ, ինչեն ասում են Անդրեասյանը հայկական ֆուտբոլը փչացնում, արա ասում եմ Անդրեասյանը չի ղեկավարում ֆուտբոլը, որ ղեկա փչացնի Անդրեասյանը, մեր թիմ ունե, այդ թիմն ենք պարապացում, ոչ ես ոչ ծանունի փչացնեմ, արա Թագարակը Անդրեասյան, Արկադիկը եթե լիներ այսօր թողեին Արկադի Անդրեասյանը կլիներ հավաքականը, ես համոզված եմ առած, որ մի շահավիտական մոմենտի կամ կեղծավորության, Արկադիկի նման մարզիչ չկա, չի էլ լինի, ես ասեմ Հայաստանում, ես օրվա օրով, դա իմ ընկերն է, ես կարամ ասեմ, մենք ոչ մեկը Արկադիկի նման մեկ մարզիչ չենք կարա աշխատել, բայց Արկադիկը կարա աշխատել, թե իր խարակտերով, թե իր ուղեղով, թե իր ամենիչով։ Ա բայց մարդու ներությունը ասին չեն ասին։ Լևոն, 86 դու եթե ես գնացել ես Ամերիկա։ 25 տարի է։ 86 թվին, որ հիշի, որ Արարատ թռնում էր, 5 աչք հետ են, ու վշլի դա ես թռնում էր,
ինձ կանչեցին, ասեցին, այդ կանչեցին, ասեցին, օրինակ մենք հոտացում ենք, երա առատ լավ վիճակում չի, այդ ինչ անեք, սիվի դվին կանչեր ենք, որ բանանի, ոնց ես մտացում, ասեցի, սիվի դվը լավ մարդի չի ասում, մենակ սիվի դվը չի իմանա, որդեղ Պետրոսյանը, որդեղ Կիրակոսյանը, ասում եմ, ինչերինք իմանա, առատ կտարնի, այդ դու էլ է մարդիչ, մի չէ է, ինձ հանել է, մի անգամ հանել է, 83-ին հանել է, 86-ին թրնում է, ես իմ խերկով, արա գնացի մարդիչ, արա ասում եմ առատ թրնում ար, բայց իմա այսօրվա օրով հիշում եմ, ասում արա ես ծրտի սխալ է, չէ պտի գնայի, առատը թրներ, նոր դիշեր ինձ, բայց հիմա մի ոչ հիշում են, որ ասենց հերոսություն եմ արել էլի, ինգա չոքով հեր, մեր թիմը թարմում է, ես վրգեցի, առատի, առատ միշտել։ Հիմա մարջի չէ դրոն, ինձ արսնում են, պարտիկը, այախ տրջարը, արջում չի տալիս, պտի հանեն, ուրիշ մարջիչ բերեք, ես ոչ իմ համար եմ ասում, ե բալեշիքները համար են, մենք էլ են չեն բալեշիք, մենք ուզում եք նարգորդ են այդ։ Այո, ես որնակ ուզում եմ որը միշտ հաղթանագնի, ոնեմ հաղթանագների բաների ժամանակի, այո, հաղթանագների Հայա, բայց ինչ նախանձելու բան ունենք մենք, ինչ կապ ունենք մենք կրածիք։ Իրանց հոգեպանությունը տենցա, աղտեջան, հոգեպանությունը տենցա, իրանց նախան, մենք նախանձած ենք, որ զորով չի, նախանձելու։ Հայա, Պեչենի բաղերուց հետո դալմի բաղերը կնգնեք, որը սեպականաշնորը։ Դալմի բաղերը ես ես հող ունեմ, հող ունեմ։ Հորի բաղ, որ բաղի մեջ էիք, որ բաղի մեջ էիք։ Հող ունեմ է, առաջ հող ունեմ։ Հող ունես, բայց ծեց չի։ Կամազով բեր հողը պրմես ստոյկեքի վրա, երոր շերտը ստոյկեքի վրա, ուտենց հող ես աշխատում գնա գալիս եմ, վերևը կոտեմ են ծանում սեզոնային, ներկևը սում։ Կարովա բանան են, գան ասել ես պետության պետկա հողը, Սան տարիա, միատ օբյեկտ ունեմ, ուկու որ շացրել եմ պրիվատիզացիաներում, Սան տարիա գրացա, չեն կարում ոչ սարքեն, ոչ եմ բանը, վերցնեն ինձ անից, ասկանում ես, որ վերցնեն, իմնը, ոչ եմ տարիս, ու պատկերասում Սան Իշտոյանի ասացը, որ վերջում պակեց, մենք շեղվեցինք էտ օբյեկտների վրա, հեկեք սենց անեք, դետ պատահական չի, նայեք, ուշադիր լսեք, այն ինչ, որ ազգայինը, ես անկախության տարիներին կամացից ոչ ընչացվեց էտ, դրա հանկարս դարձել են բարսելոնային են բալետանում, բաժավել են երկու մասի, են մեկն էլ Մադրիդին է բալետանում, բայց նստած են հայկական բանում, տների մեջ և պետության մեջ, այս պալիտիկան գնաց, հիմա դուք վտանգ էիք ներկայացնում, ամրապնդում է ազգային ինտերեսները, դրա համար այսօր Արկադի Արդայասյանը չի է թա նստի խաղի ժամանակ պահեստայինների կողքը, որ մեկ-մեկ տելևիզորը ասես ցույցտա այդ նստարանը, որ ասել հաղորդավարը պտի ասի, չէ, այստեղը նաև Արկադի Անդրեասյանը, իսկ էսի պտի ասել, որը վարվում է այսօր
Հայաստանում սերիալների միջոցով, հասկանում ես, ինքդ ես ցույց տալիս կինո, որը հայկական չի, հարաբերություններ, որը հայերի հետ կապ չունի, բայց քեզ զաստավիտով ցույց տալի, Արկադի Անդրեասյանին ցույց տա խաղի ժամանակ ինչ որ մեկի հետ Արարատի նստածա Զապասնոյի տղեկի մոտ, նավեսի տակ, այդ օպերատորը պետք է ցույց տա, մեր խոսքը պետք է ասի, չէ, որ այստեղ է նաև 70-40, բայց դա գնումը հակառակ, դրա համար դες չեն թողնի։ Manchester United-ի խաղն եք նայում, որ միած ֆուտբոլիստը մնաց է Բոբի Չարտոնը, նստած սեր Բոբի Չարտոն, իրա սիրուն բանով, իրա տիգնոջ հետ, այն բանում, իրա լավ են տեղը, թակավորական, մասը, եսի Manchester United-ի բանը, ֆուտբոլիստը Բոբի Չարտոնը, հասկանում ես, չտեսա։ Ինչ վատա, ուշադրություն դարձրա, նրանք իրանց արժեքները, ավտարիտետները բարձրացնում են, հայկականը կոտրում են, այսօր որ արենայի վրա նայում ես, պալիչի չսկի, չկա, քաղաք գեղարվեստական, չկա, մշակութային չկա, արա դուք հիմա 60 տարեկան եք, չէ 60-ից վերև, այլուշը 70-ն էլ անցել, մենք այսինքն սաղաց, մենք, այս տարեց էլ ավել ես 70-ը, թե չէ, հենց էլ են ծաց, չէ, 68 եմ եղդում, 68 եմ եղդում, Լևոնը, Լևոնը, ես էլ ասմա, Ստոպա, դա, մի ռոպե արկա, Լևոնը 66 տարեկանը, 66-ը, 65 եմ մնում, Բանդարենկոն 65-ա թե էլի 60-ը։ Չէ, 65-ը ալում։ 65-ը։ Չէ, 65-ը ալում Բանդարենկոն։ Այլոշ, 68-ը նորա լրանում, այլոշ։ Այո, Հոգոստոսին։ Բայց Հոգոստոսին։ Բայց դες մեծ-մեծ խոսում ես։ Մեծ-մեծ խոսում ես, հա։ Ես ուրեմն քեզնից մեծ եմ մի տարի։ Ես եկի Ստեփան ջան, հարցունքը մեծ է, հա։ Ստեփան, Օգոստոսի 20-ին ես։ Ստեփան ջան, ես կարծում եմ, ես գործի մեջ եմ, էլի կներես, Շնորհակալ ենք, Լյով ջան, շնորհակալ ենք, բայց ես խոսակցության ասումա Ջութակի ձենը առավոտը կլսես ու, ես ինչ որ խոսած։ Կականի, բա, եսի զապիսա գրում է։ Հայնագրվելա, եվ ես խոսակցությունը, անես միատ համով խոսակցությունը, իրա բարոյական, հայկական, գեղարվեստական, ընկերային, բանով, որ դա, ես, որ եթե ես չձայնագրեի, բայց իսկականից լավա, արա դու կնես բաներ խոսացիք, որ մի փուտ մեղրով չի ուտվի, հասկացա՞ր, շնորհակալություն, Արտո ջան, Իսրայել ջան, բանը, Ալյոշ ջան, սորի, հազար անգամ երևություն էլի նորից բանկանեք, ինձ պրոստը աշխատանքի մեջ եմ, ես հափորում եմ ձեզ, մինչև Քարմ հանդիպում իրար էտ, աղտեր ճան, էղավ, էղավ, որոյի թանդրան։ Եղավ, էղավ, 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 ապոտը նի վոլվ, լես մի բիժի։ Շնորհակալ եք, ջան, ժամանակ, մերսեք, ատ դուշի սաղտանց, դե գնա գործիտ, շատ լավ, հավայ, հաջողություն, մի չէ հանդիպում։ բայց Արկադ, արա ոչ լավ գլխի ընկա, որ պտեսի ձայնագրվի արա, եթե հանկարծ տարվեի վերանս բացած, թե ասենք արա, այսի ոչ ձայնագրիք, ինչ էր խոսացիք դուք գիտեք, ինչ էր մեջտեղ եկավ, բայց կլաս էր, են հաղորդումը, որ պտի հետո տանք, երևի սեշ ստացվի, որ բայց են ամուսմանը Բանդարենկոն է կմիանա, Բանդարենկոն մի գլուխ գործոց արա, հետը խոսացի, որ ձայր ամուսը բա, արա այդ իշտ տղայ, արա այդ իշտ տղայ, այդ կեզ ու բաց, բայց այդ արտահայտությունները, որ արեցինքը ձեր հասցեին, ընդհանրապես հետո հայության հասցեին, իր անձի, մոր, հայրենիքի, ասեց, ես ասեց, տնից ասեց, Արարատն էի տենում, արա ասում է, սարնձի,
բաներ տալի ոգերնես, մի հատ բաներ խոսած մատարեք, որ բերա, ես որ եմ կան խոսում եմ, լսում եմ, թե իշտ վրա վրա հետումա, որտև իմա կրերան կխոսի, չխոսի, չխոսի, մենք ես գրանցումը, որ ես կատարեցի, իմա. Իմ ֆիլմը ստացար դու։ Քո ֆիլմը չէ, հետրանով չզբաղվեցինք, հիշում ես, ես օրեկա մտա Բանեսյանը, իմ իցունամիակին, Լևոն բանը Սերգեյ մասնակցել են ու խոսացել են, էսի մնացել է, իմ բանի վրա մնացել են, հաստի մատա, իսկ կարծասած էտի էտ մեկ կդնեք, որ տարին ձերնա և ժամանակն է ձերը, էպոխանել է ձերը, 15 տարի անցել է, այո, իրանք իրանց կտենան, իրանց կոսանը, բան հետաքրքիր կան է։ Բայց հետաքրքիր, որ Արկադի 15 տարի անցել, դու 65 ես, բայց ուսես նայում ես, այսպես ես 35, ոնց որ 35 տարը կան, 35 ես այլոր շտեշ պարապում եմ, գիտես է, դամ մեզ պարապում եմ, վազում է, պարապումը չէ, վազումը, այ քեզի պարը, այսօր թթի օղի եմ խմել, միքիչ, որպեսի արյան շրջանառությունը կարգավոր ես, ճիշտ է, ընթացքի ժամանակ, մեկ, չէ, բան, տվեք է, կան բան, չէ, բայց է թթի օղի դեղա, էտի չես ասում, լեզ ես ասում, ես էլ ասում են, իրանց ասում են, խմեք ասում են, մի բաժակը ձի տեղա էլ է, դեղ խմում է։ Ավել չտաս հանգաստրան։ Ավել չտաս ասում, ավել, ավել ինչ տաս, իսկ սովորը։ Մի բաժակից ավել։ Եթե տեղ իմանան, կունը բան է, չեն։ 40 լիտրանոց կանեստրով ես վեկալ է թթի օղին, 40 լիտրանոց կանեստրով ես վեկալ է, Ստով, դու որդիվ ես, 46? 44, ես 44, Ալյոշը 45 այլ ես, չէ, Ալյոշը 45-ը, Ալյոշը 45-ը, բայց գիչև էտ շարշուր էին անում, որ Ալյոշը արդե 70-ը տվել է 80-ի վրա էլ ձեր արում էտ մատես կոխան, առասիք էտ կամ ոս մեծ է, բաս է բանից պարձղեց, ուրեմն ես չի ասետ, որ նստում է, մեկ էլ ասեցի, մեծ-մեծ ես խոսում, ընտեղ վրետ չէ, արդեն ես մեծ եմ կեր, ուրեմ, ես իսկական դեպկը պատայի, ուսանով ժամանակ նստաց ենք վեց համարով գնում ենք դեպի իչ պոլիցեխտիկ եմ հետում, դե գնա 60 քանի թիմնա, 2-3 նույնիշ ջոգեմ, թե դրանցից ովը ավելի մեծը, երկուսը մեր համար նույն են հասակա, առա բան խոսում են, համերաշ ինչ-որ հիշողություններից, բանից, իրարեց շատ համնչունա դրանց խոսակցունը, ես հետևից սենց ու շատիր լսում եմ ու բան եմ ստանում, հաճույք եմ, ես մեկը, ես կողգի նստացը, պատուհանի նստացի սենց արետ, քանի տարեկան ես, լիանի որդին, մեկը լեսի ասեց, 77 ինչոր ըտենց մի բան ասեց, մեկը լես, ես մեկը, սս մատը տնգեց սենց օդի մեջ, այդ սենց արետ, Երեխ ես, դու ասես, մեծ-մեծ էլ խոսում ես, առա հետի որ չասեմ, երեմ իրանց հարաբերություններում իրանք են 77-ը վերխ էր հետում, էլ իկ բա, հեսի որ տարիքը բրնեց, իմա մի ժոս է, իմա կգան, մի վարա, դու գրան, իմա ճան, գարիս, առա մեկ էլ էլ իրարը չխոսացին, ապը կտրվավ, հեսի շուրեկա պատուանից դուրս նայել, ես էլ Լեսյանի վրա, ատենց իչվան, խրովան արդեր իրարից, սվրվան կնացի, ու էտի մոտ մնացել է, էտ դարցվածքը, մեկ է, որ
ասենք ես նստում ես սեղանի շուրջը, խոսում, խոսում, զրուցում ես, այդ պրիոմը մեկ-մեկ անում, մեկը դիմում եմ, ասենք, գիտեմ, որ հաստատ ըզնիշ ջահել ա, չէ՞ դի, բայց այդ վաղ ի՞նչ նշանակություն, խոսում եք դուք ձեր հաղորդակցության բաների մեջ եք, մեկ էլ ստեսամ, դու քան տարեկան ես, մեկ էլ էտի ասում ես կա, մատը տգում ես հետ այդ բիզու նման, մեծ ես խոսում, ինչի մարա դետի ինչի մասինա, բայց հետո է բոտ բացում խնդալուս ծունում ես, էլի որ առա այդ ինչ դարձ բացք էր, այդ մարդը ասեն, որ իմ կյանքի մեջ տպվելա, տարիքի առավելությունը մի քանի տարիների, փչացրես նրա առավելությունը, դետի ինչ հոգեբանությունը, անհասկանալի էր, էլի, վայա, Իսո, դու գծի վրա ես? Ահա, գծի վրա եմ, ապեր, լծում եմ։ Իսո ճան, նայի, մնացել է, մի քանի րոպե, մենք խնդրում ենք կամերան միացնես, որպես մասնակից խանգարես, որովհետև չակերտների մեջ խանգարես իհարկե, որովհետև քո մասնակցությունը ֆուտբոլային այս աստղերի խոսակցությանը, ու եզրակացությունը երկու րոպե, Իշտոյանի սրտաբաց խոստովանությունը, անցած տարիների սխալը, որ ես պտեպի պաստայի, սենցանեի, ես ու մոտ ինչ առաջացնել, դու քանի որ չես խոսացել, երկու րոպե ժամանակ որտեղ պակվելու է հաղորդում։ Ապրել էլի կարոտն է, կարոտն է խոսում, գիտեր, էլ, որ ապրածկյանքի էլ հետ չէ կարալու վերադարձնես է, դու էլ է բան ու իարից շատ հեռու է, իար շատ կարոտած է, էտ է հետ իարց մեջ է բում ու սկսում է իշել, որ այդպես իմանայի սենց կրներ ու ես էտի գիտես, էտի զգացմուկ է, էտի ամարդատրելի աչեմ մարում Ստեփանյան, բայց շատ ուրախաց էլ, որպես տեր իչկան ժամանակները չէ շտել, կոմիտեսով կարողացան իրան, որ իրերի մերկու վարդ պոխանակին, մերկու դրվակ իչ է, բայց որ ասենք հանգարդակ միամիտյան հավացույն իրան գլուխ, կարող օրերով, մի դրվակի մասին, տարբեր ձևերով, ժամերով խոսան մերի չհանգստանը, այդ կարոտից։ Ուշադրություն դարձրիր, կլաս փակեցիր, եզրակացրիր, բայց այս փոքր հանդիպումով այս ընկերները արա վերաճանաչեցին իրանց, հասկացար, այս իրեքն է, ինչ է մասնակում, արա նոր հատկություններ տեսան իրար մեջ, լավ հատկություններ, դե մենք է կողքից, որ ֆուտբոլիստ չենք, ես կողքից նայեցի, ես էլ զգացի, որ իրանք նորից իրար ճանաչեցին, բայց ավելի պայծառ, սթափ զգացմունքներով ես հաղորդումը տենց ստացվետ, ես հանդիպումը։ Եգիտես ինգ, ոտորնը պրլանդի կարում է, ինգ կործրել ես, ու հայ, որ զնգատ մանես գալը, մանես, ոտ կործրել ես իչ, բոտ մեկել են նեղ են ահավոր վատ դիճակաբան են անել անելի բան, ու մեկել դրուկ միամի կթան է կարը։ Որ հույսը կործրել էիր, որ էտի չկա բան, էլի, հիմա սաղի մոտ է զգացումնը, բայց կու բանաստեղ սրտին մերը, մարայցի ոնց ես ձևագերպում, քարով, ադամանդով, կործրածով, այ կեզի բանի։ Ես սերալները նայում, չէ։ Սերալները ես տանի դեր չեմ գողում սերալնայի, ախվեր ինդրը, ենք կնիկս մեկ տնայի տրտեսում էա, ուզմա որ մեկ տելերը զրում է ասմի, ուզիս վրում տանում նորից կուխի, ասմեն ու տաքոտերը։ Դել ավեր, որը տենցա։ Շնորհակալություն հայտնենք, էսի հաղորդում աստացվե, մի ամբողջ ժամանոց հաղորդում, որի մեծ ուսպի հաղորդում սարկի, ստացվել արդեն, էքսպրոտում հեսատ հաղորդում գարավ են, կարոտի հաղորդում գարավ են, հաղորդում դրում Եվ մենք էլի կհանդիպենք, ես տարի, ձեր տարինը, 73
Արարատ 78 40 է։ Հիմա ապրիլի մեջ միջև աստու հաջողությամբ սաղը սարող չլենք, կհանդիպենք անընդհատ ժողովրդին։ Այո, այո։ Սա դիտես ինչի համար։ Որովհետև դուք արդեն ներկայացնում եք մեր սերունդին այն ինչ որ ձեր մոտ նա կապլի, բայց կուտակվել է, իմաստավորվել է, հասունացել եք, այսի ֆուտբոլ չի, որ ասենք ֆուտբոլ, այսի արդեն մարդն է, որը այդ գծով եկել է դարել արդեն այս ճանապարհի վրա, որը կոչվում է ավտորիտետ, իմաստուն, խորհրդատու, ավակ, հայր, պապ եւ այլն։ Ձեր ճանապարհը հետ է եղել եւ ամեն ինչ հրաշալի է, նայում ես, ասում ես, յատ պրոմոխ չկա էլիս, ինչ է, ոնց է մնացել ես ամենը ստվերում, երբ որ հասարակությունը կարիք ունի ձեր հետ շփվելու, ձեր ձայնը լսի, ձեր կարծիքը ամեն երևույթի վերաբերյալ։ Այսքան բան ես քեզ ասեմ, երեկ գնացել եմ ռեստորան, այդ էլ է, հիմա դեր երկու խումբ էր նստած, մի կողմ մյուս կողմը, մի կողմը բժիշկներն էին, մյուս կողմը երաժիշտները, ասա, բժիշկները էր, արուսիները, ու այդ տարիքին էլ մի կարվա 20-30 պակաս մեծը համարը չկար, մեծ մեծ մեզան չկար, մեր տարիքին կարվա մի քիչ մեծն էին, բա, ոչ, հիմա այնտեղ կայնած եմ, սպասում եմ, էլի, մենք իր մարդիկ դուրս են գալիս, բոլորը բարևում են, այդ պատճառով էս տարիքին, որը սենց տեղ ես ելնում, մենք էլ սաղ ճանաչում են, էլի գալիս են բարևում են, բան, ու հիշողությունները բան են անում, էլի հիշում են, ինչ որ առաջ եղել է, մարդիկ բալետ էին անում, հիշում են, ոնց են խաղացել, մարդիկ հիշում են, ճանաչում են, այո, ոտենց դուրս են գալիս, բարևում են, հիշում են, մի բան վերջի ռոպեն ասեմ, այս ժամանակ երբ որ դու գտնվում ես Գագաթնակետում, ասենք ձեր նվաճումներում, դու պատրաստ չէիք հանրության հետ խոսելու եւ ձեզ չէր տրվում այդ հնարավորությունը նույնիսկ, կարծես դու կընդդեմ գլադիատորներ, որը պետք է արենայում խաղա, բայց ինչ է մտածում, ոնց է ապրում, ինչ է խոսում, չկար էդի, եւ այդ տպավորությունը անցավ տասնամյակների վրա, որ ձեր մեջ չի կարող առաջանալ հասարակության այդ շփում, բայց տեսակ Լյովան, որ խոսեց, արա ինչ ասեց, ասեց ավտոները, որ խոստացան, ես վատ էի զգում, արա, բայց էդի հանկարծային ժամանակ հնչեր, ճիշտ գեղեցկություն է, չէ, բայց եկավ 40 տարի հետո, որ զգում ես, որ մարդ է կանգնած եղել այդ ֆուտբոլի տակ, որ գնդակ է խփել, բայց այդ մարդը չի փչացել 40 տարում, այսօր ափսոսանքով է հիշում, որ էսի պիտի չարեր, էսի չարեց, լավ արեց, որովհետև տեսիչ գեղեցկություններ ծնվեց այսօր, հիմա դու հնարավորություն ունեք, մարդկան չեն գնահատում, հիմա դու հնարավորություն ունեք, ես ինչի եմ ասում, ասում եմ ես բարգել եմ թիմը, ասում բարգել եմ, հետո ես տարիքին ասում եմ, արա ես սխալ բան եմ արել, բայց ամուշտը չեն գնահատում, ասում արածը չեն գնահատում, դե հիմա այդպիսի այդ չգնահատողը այդ բանը հասկանում ես, դուք մի տարվեք դրանով, այդ գնահատողները, չգնահատողները, որ ձեզ հիմա այն ժամանակ չեզ օգեին ոչ մի բան, հիմա սկսել են չգնահատել եւ բաներ խոսալ Արարատի մասին, բայց պետք է հասկանաք, նա ճանաչեք ովքեր են դրանք, հետ ոնց եղա, որ լույս աշխարհը հանկարծ ձեզ փնտրեց ու գտա, նորմալ մարդիկ չեն, հասկանում ես, դա բացի դրանից էլի հարցեր կա, ստեսություն մինչև նոր, հասկանում ես, ես կարամ հասկանամ, որ գիտես ինչ խանգարում է, օրինակ, չէ, բայց ասում ես, մի լավ բան են կարել, այն էլ քսել են, այն բանի ինչ որ յանի խանգարում են, արա ծայուղ բերջան, լավի խանգարում, ասված բայ բորներ, ասված նինա չինա, յա պիացիտ, որ ֆիլմից ասված սերո պատեի ճասպար, հա, արսնացու ռուսիսից, արսնացու ռուսիսից, այդու, հիշում ես, ասված, լավ բան են կարում, ժուրտ ուրախացել է, հիմա իրանք ասում են, այսօր մենք խանգարում ենք, այն որ արել ենք, այո, դες ոնց, բայց բնակեց չի, արգած այնքան բաներ են այսօր ասում, որ ներվերդ կկայքայվի, բայց դու չես կարում խոսաս, այդ միակողմանի է,
իրանք անձրևում են վրետ, այդ որ դու ցես կպնես գետին բրովը տանցնեն բան, դա հաշվի առեք, մի ներվեք։ Դուքեոր դուք ձեզ ցույց տակ ամբողջ էությամբ, ժողովուրդը կտեսնի, որ դրանք ինչքան ուզում ասեն, ինչ ուզում ասեն, պարապիկ է դա դատարկության մեջ, բայց քանի որ չեն հակադարձում, չեն հարաբերվում, մեր սխալը դրա մեջ է։ Ստեսություն, մինչև նոր հանդիպում։ Եղավ, ստեսություն։